Մի թերթի կարևոր բան եմ ասում, ես Հյուսեյն Սվաղի հետ կապված, այն որ շատերից է, չէ՞, լսել, որ փարդախը սխալ է, ալիք ա լինում, ալիքները առաջանում։ Դրա համար փարդախ քսելուց Գիբսոնիկի պարագայում ամենաճիշտ տարբերակը իրա կիսաչոր ժամանակ փարդախ քսելն է։ Այս կիսաչոր ժամանակ մայակները առանց հանել ու մոտավոր սեն։ Մեկը շպացելով էս գիպսային մատերիալը հաստ է, ոնց էլ քսես, ինքը ալիք ա լինելու։ Դրա համար ճիշտը այս պահն է։ Ու սրանից հետո արդեն պռավելով ուղղակի մահացնում եմ։ Այս այնքան պետք է մաքրվի, մինչև մայակները բացվի, այսինքն։ Եթե մայակները լիարժեք երևում են, ուրեմն պատը ուղիղ գլատկի է առանց ալիքների։